Ես որևէ մտավախություն չունեմ, ես համոզված եմ, որ Ռոբերտ Քոչյանը պետք է արդարացվի, ես համոզված եմ, որ այս գործը, որ կարված է Ռոբերտ Քոչյանը եւ առասարակ մարտի 1-ի հետ կապված Նիկոլ Փաշյանի եւ օրվա իշխանությունների, իսկ ավելի կոնկրետ Լևոն Տեր-Պետրոսյանի մեկնաբանությամբ, դա ֆարս է։ Դա ֆարս է եւ ես իմ կարծիքը մարտի 1-ի պետական հեղաշրջման փորձի վերաբերյալ ասել եմ եւ 2008 թվականին մարտին հենց ասուլիսի ժամանակ եւ 2018-ի եւ 19-ին ես գտնում եմ, որ մարտի 1-ի անկարգությունների պետական հեղաշրջման փորձի հիմնական եւ գրեթե միակ քաղաքական պատասխանատուն դա Լևոն Տեր-Պետրոսյանն է իր թիմով, որտեղ դերակատարում ունի նաեւ այսօրվա վարչապետը, ինչի մասին է խոսքը, եւ կոնկրետ տեսեք, նրանք փորձում են շարգել 10 զոհերի խնդիրը, բայց նույն այս գործում 10 զոհերի հետ կապված որևէ բառ ու չկա։ Նրանք փորձում են ցույց տալ, թե իբրտե երկրորդ նախագահ հրաման է տվել 10 զոհերի հետ կապված, բայց որևէ նման բան, նույնիսկ մեղադրական եզրակացության մեջ նման բան չկա։ Եվ այո, աբսուրդ է, երբ որ մի կողմ ադրվում ամեղության կանխավարկածը, աբսուրդ է, երբ որ դու քո վախերից ելնելով բանտարկում ես երկրորդ նախագահին, եւ աբսուրդ է, երբ որ ավկրկնակի աբսուրդ է, երբ որ սամարական դատարանի որոշումը, որը իմպերատիվ բնույթ ունի, եւ հենց Հրայր Թոմասյանը կարդաց այդ որոշումը, պետք է մի րոպե հետո Ռոբերտ Քոչյանը ներ ազատության մեջ։ Եվ այն ինչ որ հիմա կատարվում է, դա Հայաստանի Հանրապետության մեր բոլորիս խայտառակությունն է։ Սա է։ Իսկ ով է ասում, որ կներեք, որևէ մեկը մեր ժամանակ կամ այսօր ցուցմունք տվել է 10 զոհերի հետ կապված, որևէ մեկը տվել է։ Այն նախկին սպային դատապար, նախկին սպային Շուխուրով ասացին, որ բռնել են, հետո մի քանի օր բաց թողեցին Գեղան Պետրոսյանին։ Ինչի մասն է խոսքը։ Ես իրավաբան չեմ, կարելի է մարտի 1-ի հանձնաժողով, ես գոնե որպես քաղաքական ու պետական գործիչ թույլ տվեք ես ավարտեմ։ Թույլ տվեք ավարտեմ, հալի։ Ինձ հայտնի չի որևէ փաստ, որ նախկին իշխանությունները օրենքի խախտումով մարտի 1-ին որևէ գործողություն իրականացնել։ Այդ ու նաև ինձ ոչ 0038 դրամա, ինձ հայտնի չի։ Եվ համոզված եղեք, որ եթե նման փաստեր ունենային իրենց սպասարկող մամուլը եւ Facebook-ի fake-երը, արդեն հրապարակած կլինեին։ Սա իմ համոզմունքն է։ Եթե լիներ նման փաստ, որ նախկին իշխանությունները օրենքը խախտելով են դա արել, այսօր արդեն 1.5 տարի է իրենք իշխանության են։ Նիկոլ Փաշյանը օգոստոսի 17-ին որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ես սա փաստով եմ ասում, Հանրապետության հրապարակում կանգնեց եւ ասեց. մարտի 1-ը ամբողջությամբ բացահայտված է։ Այսօր 2019 թվականի սեպտեմբերի 11-ն է, անցել է 1 տարի եւ 1 ամիս եւ մարտի 1-ը բացահայտված չէ, եւ հետեւաբար Նիկոլ Փաշյանը ստել է, ինքը խաբեբայություն է արել եւ նա իր քաղաքական կրեդոն սուտ խոսալն է եւ խաբելն է։ Ես փաստերով եմ խոսում։ Մի տարի առաջ օգոստոսի 17-ին Հանրապետության հրապարակում ի՞նչ նախաքննական գաղտնիք, պետության ղեկավարը ասել է մարտի 1-ը ամբողջությամբ բացահայտված է։ Մի տարի անցել է բացահայտված է, թե չէ ձեզ եմ հարց տալիս։ Բայց եթե բացահայտված է, մենք ի՞նչ ենք անում։ Եթե բացահայտված է, ուր են մեղավորները, ուր են փաստերը։ Չկան։ Հետևաբար Նիկոլ Փաշյանը սխալ էր, մենք ճիշտ։ Շնորհակալ եմ։